Սիրելի քաղաքացիներ, ընտրացուցակներում տվյալի բացակայության ամենատարածված երկու պատճառներն են։ Առաջին, լրացել է ՀՀ քաղաքացու անձնագրի վավերականության ժամկետը ավելի քան 6 ամիս։ Երկրորդ, չունեք Հայաստանի Հանրապետության տարածքում հաշվառման վայր եւ մինչեւ սույն թվականի մայիսի 26-ը ժամը 14:00-ն չեք հասցրել դիմում ներկայացնել Միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն եւ ընդգրկվել լրացուցիչ ընտրացուցակներում, երկու դեպքում էլ հոգ չէ։ Առաջին դեպքում մոտենում եք Միգրացիա եւ քաղաքացիության ծառայության տարածքային ստորաբաժանում, որի կողմից ձեզ կտրամադրվի տեղեկանք, որի արդյունքում կիրացնեք ձեր ընտրական իրավունքը։ Երկրորդ դեպքում կրկին մոտենում եք Միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն, որի կողմից կտրամադրվի դիրքորոշում, որը կբողոքարկեք դատական կարգով։ Բողոքարկումը ներկայացնում եք Հայաստանի Հանրապետության տարածքում վարչական դատարան, վերջինիս կողմից դրական որոշում տրամադրելու պարագայում Միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը սիրով կընդգրկի ձեզ լրացուցիչ ցուցակներում։ Հիշեցնենք, ներկայումս թղթային ծանուցումներ չեն ուղարկվում, դրանք հրապարակված են առցանց։